Հուզեր եթերում ազատության լուրերի թողարկումն է, բարի օր։ Մոսկվայում այսօր ակնկալվում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը։ Հանդիպումն առաջինն է պատերազմի ավարտից հետո։ Ինչ փաստաթուղթ է ստորագրվելու Մոսկվայում, հարցը մի քանի օր է արդեն տարբեր շահարկումների պատճառ է դարձել։ Ռուսական աղբյուրները գրում են, որ Նախիջևանի Միջանցկի հարցն այսօրվա բանակցությունների հիմնական թեման է լինելու։ Փաշինյանի խոսնակը երեք Facebook-ում գրել էր, որ նախապես պլանավորված օրակարգը տնտեսական բնույթ ունի, որը վերաբերվում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, միջազգային բեռնափոխադրումների իրականացմանը, այդ թվում Հայաստանից դեպի Ռուսաստան, Իրան, ինչպես նաև Հայաստանի կենտրոնական հատվածներից Նախիջևանի երկաթուղով դեպի Սյունիքի մարզ։ Կողմերը չեն բացառում, որ եռակողմ հանդիպման արդյունքներով համատեղ հայտարարություն կստորագրվի։ Այսօր Կրեմլում պատերազմից հետո առաջին անգամ հանդիպելու են Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարները։ Ռուսական կողմի նախաձեռնությամբ, ինչպես նշված է Կրեմլի տարածած հաղորդագրությունում, այսօր կայանալու է Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների եռակողմ հանդիպումը, նախատեսված է նաև Վլադիմիր Պուտին, Նիկոլ Փաշինյան, Վլադիմիր Պուտին, Իլհամ Ալիև առանձին երկկողմ հանդիպումների ևս։ Փաշինյանի աշխատանքային այցը Մոսկվա Կարճատև այցն է, որվա երկրորդ կեսի նա վերադառնալու է Երևան։ Եռակողմ բանակցությունները կայանալու են Կրեմլիում, նախատեսված է նաև երեք ղեկավարների մասնակցությամբ աշխատանքային ճաշ, հավանաբար կլինի նաև Պուտինի կարճ մամուլի ասուլիսը բանակցություններից հետո։ Ռուսական աղբյուրները նշում են, որ սա չափազանց կարևոր հանդիպում է Կրեմլի համար, այնքան կարևոր, որ Պուտինը համաձայնել է խախտել կորոնավիրուսով պայմանավորված ինքնամեկուսացման ռեժիմը։ Կրեմլի տարածած մամուլի հաղորդագրությունում նշված է, եռակողմ բանակցությունները օրակարգում են նոյեմբերի 10-ին Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի ղեկավար Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ հայտարարության իրականացման ընթացքը և տարածաշրջանում առկա խնդիրների լուծման ուղղությամբ հետագա քայլերը։ Հատուկ ուշադրություն կդարձվի ռազմական գործողությունների հետևանքով տուժած շրջանների բնակիչների օգնություն ցուցաբերելու, ինչպես նաև առևտրատնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակման և զարգացման հարցերին, նշված է Կրեմլի տարածած հայտարարությունում։ Հայաստանի վարչապետի մամուլի խոսնակն ավելի մանրամասն է ներկայացրել այսօրվա բանակցությունների օրակարգը, շեշտելով ադրբեջանական կողմը և հայկական որոշ շրջանակներ անընդհատ շրջանառում են այսպես կոչված մեղրի միջանցքի թեման, սակայն, ինչպես բազմիցս նշվել է, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության մեջ չկա ոչ մեղրի, ոչ էլ Հայաստանի տարածքով միջանցք ստեղծելու մասին որևէ դրույթ, հայտարարել է երեք Փաշինյանի խոսնակը։ Ադրբեջանական և ռուսական կողմերը մինչդեռ օգտագործում են Նախիջևանի միջանցք արտահայտությունը, ընդ որում Բաքուն Նախիջևանի միջանցք ասելով նկատի ունի Նախիջևանը Ադրբեջանի մնացած տարածքի հետ կապող ոչ միայն ավտոճանապարհի, այլ նաև երկաթուղային ճանապարհի շինարարությունը։ Ավելին, հունվարի 7-ին Իլհամ Ալիևը հայտարարել էր, թե Նախիջևանի միջանցքի շինարարությունը կսկսվի առաջկա օրերին և կտևի մոտ 2 տարի։ Ալիևը ասել է նաև, թե Թուրքիա Նախիջևան-Ադրբեջան տրանսպորտային ճանապարհ նախագծի տեխնիկա-տնտեսական հիմնավորումն արդեն նախապատրաստվում է, իսկ ադրբեջանական Հորադիզ և Զանգելան քաղաքների միջև հատվածում շինարարական աշխատանքները կսկսվեն առաջկա օրերին արդեն։ Ռուսական աղբյուրները նույնպես գրում են, որ Նախիջևանի միջանցքի հարցը այսօրվա բանակցությունների հիմնական հարցերից է։ Ավելեմ, նոյեմբերի 10-ի գիշերը ստորագրված փաստաթղթում Նախիջևանի միջանցքի մասին խոսք չկա, այնտեղ նշված է միայն տրանսպորտային հաղորդակցությունների անհրաժեշտության մասին։ Սակայն պատերազմի ավարտից անմիջապես հետո Բաքուն սկսեց խոսել Նախիջևանի միջանցքի մասին, կապելով այն Լաչինի միջանցքի հետ։ Ռուսական աղբյուրներն էլ գրում են, որ ադրբեջանական կողմը ցանկանում է ոչ միայն ստեղծել նման միջանցք, այլ նաև ռուսական սահմանապահ զորքերի հետ միասին վերահսկել այն։ Այսօրվա եռակողմ հանդիպմանը հնարավոր է, որ նոր փաստաթուղթ ստորագրվի, համենայն դեպս Փաշինյանի խոսնակը երեք սա չի բացառել, մեջբերեմ մի հատված նրա երեկվա հայտարարությունից։ Եթե հանդիպման ընթացքում օրակարգային հարցերի, այսինքն տնտեսական թեմաների, գերիների փոխանակման, անհետ կորածների հարցերի շուրջ հնարավոր լինի հասնել համաձայնությունների, հնարավոր է հանդիպման արդյունքների վերաբերյալ համատեղ հայտարարության ստորագրում։ Ռուսական մամուլը նախորդին էլ գրել էր, որ եռակողմ այս հանդիպմանը ամենայն հավանականությամբ կքննարկվի նաև Ղարաբաղի կարգավիճակի հարցը, համենայն դեպս ադրբեջանական կողմը շեշտում է, օրակարգում Արցախի կարգավիճակի հարցը այլևս պետք է չլինի։ Տարընթերցումներ կան կողմերի մոտ նաև զինված ուժերի հարցում, հայտարարությունում նշված չէ, որ հայկական կողմը պետք է զորքերը դուրս բերի Ղարաբաղի հայկական կողմին մնացած հատվածից, մինչդեռ Բաքուն պարբերաբար այս հարցը բարձրաձայնում է, իսկ Մոսկվան գերադասում է այն շրջանցել։ Ամեն դեպքում այսօրվա բանակցություններին ռուսական
կողմը ամենայն լրջությամբ է նախապատրաստվում 3 կիրակի օրը։ Ռուսաստանի նախագահ հերավար խորհրդակցություն է անցկացրել նվիրված Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման։ Խորհրդակցությանը մասնակցել են Անվտանգության խորհրդի քարտուղար, արտաքին գործերի և պաշտպանության նախարարները, Անվտանգության դաշնային ծառայության տնօրենը և արտաքին հետախուզության ծառայության ղեկավարը։ Երեկ ավելի վաղ Պուտինը այսօր կայանալի քերակոմ բանակցությունները քննարկել է նաև ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Հավելեմ նաև Ռուսաստանի հայերի միությունը ի բողոք Նիկոլ Փաշինյանի այցին Մոսկվա այսօր կեսօրին բողոքի ակցիա է կազմակերպելու Ռուսաստանում Հայաստանի դեսպանության առջև։ Իդեպ այսօր վաղ առավոտից բողոքի ակցիա է նաև Երևանում, ավելի ցույց դեպի Զվարթնոց օդակայան ճանապարհին մի շարք քաղաքացիներ հավաքվել էին Զվարթնոցի մերձակայքում մարգելելու Նիկոլ Փաշինյանին մեկնել Մոսկվա։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հերավար խորհրդակցություն է անցկացրել նվիրված Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման։ Այսօր նման հաղորդագրություն է տարածել Կրեմլի մամուլի ծառայությունը։ Խորհրդակցությանը մասնակցել են Անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը, արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, Անվտանգության դաշնային ծառայության տնօրեն Ալեքսանդր Բորտնիկովը և արտաքին հետախուզության ծառայության ղեկավար Սերգեյ Նարիշկինը, հաղորդում է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության մոտ բողոքի ակցիա են անում պատերազմին մասնակցած զինվորների ծնողները, այնտեղ աշխատող մեր գործընկերները փոխանցում են, որ ծնողներից մի քանիսն արդեն շենքում են և իրենց հարցերն են բարձրացրել պաշտոնյաներին։ Այս մասին ավելի մանրամասն կհաղորդենք հանդիպման ավարտից հետո մեր հաջորդ եթերաժամերի ընթացքում։ Ծավալուն հոդված է հրապարակել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, որտեղ հերթական անգամ կարևորել է արտահերթ ընտրությունների անցկացումը։ Հասարակության պառակտումը կարող է հանգեցնել աղետալի հետևանքների, ուստի երկրին և ժողովրդին անհրաժեշտ է բուժում։ Միակ դրամաբանական և քաղաքակիր դեղատոմսը խելամիտ ժամկետներում արտահերտ ընտրություններն են, ընտրական օրենսգրքի և սահմանադրության անհրաժեշտ փոփոխություններով, որոնք թույլ կտան պետական շինարարության իրական գործընթաց սկսել մաքուր էջից։ Մինչ այդ իշխանության օրինական հավասարակշռված և անաչառ ճյուղերից մեկի, նախագահի ինստիտուտի օգնությամբ պետք է ձևավորվի ազգային համաձայնության կառավարություն։ Այդ կառավարության գլխավոր առաքելությունը ես տեսնում եմ 3 նպատակների իրականացման մեջ։ Առաջինը՝ պատերազմի անմիջական հետևանքների վերացումը, բոլոր գերիների, պատանդների և տեղահանված անձանց վերադարձ, վիրավորների պատշաճ բուժում և խնամք, ավերված տների և բնակարանների նորոգում և նորմալ կենսապայմանների ապահովում, այդ թվում տնազուրկների համար։ Երկրորդը՝ պետությունը քաղաքական և տնտեսական ճգնաժամից դուրս բերելու ճանապարհային քարտեզի նախապատրաստում և կիրառում։ Երրորդը՝ խելամիտ ժամկետներում գալիք ընտրությունների համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու նպատակով նորմատիվ իրավական բազայի բարեփոխում, այսինքն ընտրական օրենսգրքի կուսակցությունների մասին օրենքի և անշուշտ սահմանադրության բարեփոխումներ։ Ելնելով դրանցից, կառավարությունը պետք է կազմված լինի պրոֆեսիոնալներից և փորձագետներից, որոնք մասնագիտացել են կոնկրետ ոլորտներում։ Կրկնում եմ, պետք չէ որոնել ազգի փրկիչներ կամ բացառի կանհատներ։ Երկիրը պետք է կառավարեն ինստիտուտները, իշխանության ճյուղերի միջև պետք է գործի հակակշիռների և զսպումների համակարգը։ Բոլոր քաղաքացիները առանց բացառության պետք է անառարկելիորեն հարգեն օրենքը և հետևեն դրան։ Հակառակ դեպքում մենք հայտնվելու ենք պերմանենտ ճգնաժամների մեջ։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը պարզաբանում է, որ Հայաստանի ԱԱՀ և Ադրբեջանի ԱՊՑ տնօրենների միջև այսօր Տավուշի մարզում կայանալիք հանդիպման վերաբերյալ լուրերը իրականությանը չեն համապատասխանում։ Միաժամանակ ԱԱՀ-ն հայտնում է, որ նման ձևաչափով հանդիպում կայացել է 3 Սյունիքի մարզի Գորիս համայնքի Որոտան և Շուռնուղ բնակավայրերի տարածքում, որի ընթացքում քննարկվել են գերիների փոխանակման և անհետ կորածների որոնողական աշխատանքներին վերաբերող հարցեր։ Հիշեցնենք, որ օրեր առաջ ևս ԱԱՀ-ի փոխանցմամբ նման հանդիպում էր կայացել
Արարատի մարզի Երազ համայնքին հարող սահմանամերջ չէ զոգոտում։ Կրկին քննարկվել էին վերանշյալ հարցերը։ Ըստ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության հաղորդագրության, իրականությունը չեն համապատասխանում լուրերը, թե հանդիպումների օրակարգում ներառվել կամ ներառվելու են տարածքային և սահմանային հարցեր։ Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 157-ով, գուժվածներինը 561-ով, գրանցվել է մահվան ևս 2 դեպք։ Կորոնավիրուսի հետևանքով մահացածների ընդհանուր թիվը անցավ 3500-ը։ COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 8782 մարդ։ Միջազգային լրահոսից հնարավոր է, որ այսօր Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատը դիմի երկրի փոխնախագահ Մայք Պոմպեոյին հորդորելով հեռացնել իշխանությունից գործող նախագահ Դոնալդ Տրամփի։ ներկայացուցիչների պալատի դեմոկրատական մեծամասնության ղեկավար Ստենլի Հոյերը կխնդրի միաձայն ընդունել բանաձևը, որը փոխնախագահի կոչ է անում մոբիլիզացնել կաբինետը և սահմանադրության 25-րդ լրամշակումից օգտվելով անաշխատունակ ճանաչել նախագահին, ինչից հետո փոխնախագահը անմիջապես ստանձնում է նախագահի պարտականությունները, հայտարել է ներկայացուցիչների պալատի խոսնակը։ Ըստ նրա, եթե միաձայն որոշում չստացվի, վաղը փաստաթուղթը կներկայացվի պալատի լիագումար նիստին։ Դեմոկրատները Դոնալդ Տրամփին մեղադրում են բռնություն և անկարգություններ հրահրելու մեջ, պնդելով, որ հունվարի 6-ին հենց նրա գործողություններն են դրդել ամբոխին ներխուժել կապիտոլում։ Իմպիչմենտի նախաձեռնությունը Սպիտակ տունն ավելի վաղ անվանել էր քաղաքական դրդապատճառներով պայմանավորված և համոզմունք հայտնել, որ նման քայլը միայն կմեծացնի պառակտումը ամերիկյան հասարակության մեջ։ Այժմ ամեն ինչ քանն ենք նախատեսել, մեր հաջորդ թողարկումը արդեն 14:00-ին։